Մեր գյուղում ջրեր աղբյուրներ շատ կան, քաղցրահամ ջրերով։ Ուրեմն այս գյուղի սկզբից մինչև վերջը ունեցել են 6 աղբյուր, այսինքն զույգ թվով աղբյուրներ։ Երևի դա է պատճառը, որ կոչվել է զույգ աղբյուր։ Գյուղը հենց այդ քաղցրահամ ջրերի պատճառով տեղափոխվել է նոր բնակատեղի 87 թվականին։ Գյուղը հին գյուղի շենքերը մնացին, քանդվեց, այստեղ նոր գյուղը կառուցեցին, բնակչությանը բաժանեցին։ Ձեր գյուղը այն գյուղերից մեկն է Շիրակի մարզի, ով անմիջապես շփում է ունեցել թուրքերի հետ, առևտրային կապեր են ունեցել, բացի այդ թուրքերը այստեղ հովիվներ են աշխատել, ինչ կհիշեք այս իրենց հետ կապված։ Այո, քանի որ մենք ապրում ենք Վրաստանի սահմանակից ենք մեր գյուղը, Վրաստանում ապրող թուրքերն են եկել մեր մոտ հովիվ աշխատելու։ Հենց երկրաշարժի օրը 88 թվականին իմ ամուսինը աշխատել էր որպես համայնքի գյուղապետարանի ղեկավար, ուրեմն գնացել էր Վրաստան թուրքերի հետ պայմանագիր կնքեր, որ ինքը երկրաշարժը չտեսավ։ Երկրաշարժը չի զգացել, մինչև եկավ մենք արդեն երկրաշարժը տեսել էինք, ու դրանից հետո էլ մի տարի էլ շարունակվեց թուրքերի հետ առևտուրը, մեր գյուղից հացահատիկ էին տանում, գարի հիմնականում, փոխանակում էին անում Վրաստանում բնակվող թուրքերի հետ կարտոֆիլ էին բերում։ Թուրքերն էլ իրենց միրգը բերում, հիմնականում փոխանակում էին անում գարի, ցորենի հետ։ Հետո փողով էին առևտուր անում, շատ բան էին, քաշված չէին, շատ ազատ էին, հələ մեր հարևաններից ոմանք կատակով կին էր այդ կինը ու իր տարազով էր եկել, փեշերից բռնեց, թափտվեց, ասավ, այս հագուստով որ դու եկել ես այստեղ, բա չես վախենում, որ մեր հայտեղեկը քեզ վնասեն։ Ասում մենք քուր ու եղբայր, մենք ինչ ենք արել, ինչ որ անում է ղեկավարն է արել, մենք հասարակ ժողովուրդ ենք, մենք ինչ ենք արել, որ մեզ վնասեն։ Ու այդպես գոյինք, մենք էլ ենք գոյ իրենցից, իրենք էլ են։ Ստացվում էր իրենց հետ շփում։ Շփումը շատ ջե։ Քուր ու եղբայրներ ձևի կշփվին, նույնիսկ կփաթաթվեին, կսիրեին, կատակով փեշերը կքաշեին այդ տարազները, էլի, թե գոնե Հայաստան որ կմտնեք, այս տարազով մի կմտի, որովհետև լարված վիճակ է, կարող է ձեզ վնասել։ Իրենք էլ հանգիստ պատասխանում էին, չէին վախենում, թե մենք ինչ ենք արել, ինչ որ անում է ղեկավարությունն է անում, մենք ինչ ունենք իրարքից բաժանելու։ Իսկ հիմա ինչպես եք պատկերացնում թուրքերի հետ հարաբերվելը, թուրքերի հետ շփումը, նույն առևտուրը, խոսք է գնում սահմանի բացման մասին։ Ինչպես եք հիմա պատրաստ եք արդյոք նույն կերպ հարևանություն անել, թեկուզ առևտուր անել թուրքերի հետ։ Պատրաստը երևի թե հոգեպես այն չէ, որովհետև այդ զովասների վիշտը խորն է նստած, այս սերունդի, գուցե հաջորդ սերունդը ստացվել է բունկերը, բայց հիմա անմիջապես ում երեխան որ զովել է, ում երեխան որ հաշմանդամ է դարձել, շատ դժվար է, գոնե սերունդ պետք է փոխվի, մի սերունդ գոնե պետք է փոխվի։ Բայց տեսնում եք, որ թուրքերը դեռ են մանկապարտեզային տարիքից ատելություն են քարոզում հայերի նկատմամբ, իրենց համար վիրավորական ամենածանր վիրավորական բառը դա հայն է, ինչպես եք պատկերացնում, դուք ասում եք սերնդափոխությունից հետո հնարավոր է, եթե իրենք պատրաստ չեն, ինչպես եք պատկերացնում։ Երկու ման է պետք է լինի, նախ փոքր ժամանակ թե հայերի նկատմամբ, թե առհասարակ այդ դաժան բանը երեխաների մոտը չպետք է սերմանել։ Երեխան եթե այսօր սովորես, որ թեկուզ եւ կենտանուն միջադին սպանե, ինքը մարդու նկատմամբ էլ ընկերոջ նկատմամբ է դաժան կլինի, հոգին դաժան կլինի, չի կարելի։ Հետո հիմի երեխա է, իրանք սովորեցնում են, որ հայն է թշնամին իրենց, հետո իրենք իրենց ծնողների նկատմամբ էլ իրենց հոգին արդեն չարանում է, անկախ այն բանից հայ նկատմամբ է չար, թե ինչ որ մեկ ուրիշի նկատմամբ, այդ երեխի հոգին չար է մեծանում այդ երեխան, չի կարելի երեխային սերմանել, միշտ երեխան
պետք է թողնել ինքնահոս, այդ չի կարելի բարերցել եմ ես արդեն հոգնում, որ երեխային ասում են, չի կարելի, ազատություն չեն տալիս երեխային։ Երեխային պետք է ազատություն տալ ու հետևել, ու անդադ հետևել, որ երեխան փորձանքի չկա, բայց չի կարելի բառներ քիչ օգտագործեն, եթե ասում են չի կարելի, ուրեմն պետք է լիարժեք բացատրեն, թե ինչու չի կարելի, այդպես բազմակետ չթողնին, բացատրեն լիարժեք։